Արի, արի, մոտիկ արի, ծանոթացի մեր գրաֆի հետ, ուրեմն մեր գրաֆը, ժողովուրդ ջան, Cane Corso ցեղատեսակի շուն ա, տարիքը 1 տարի 2 ամիս եկան, ինքը ունի ագրեսիա, հա, երբ որ ինքը իր համար բարկած ա, կարան իրա վրա, իրան մոտենան, ինքը կարա ագրեսիա ցույց տա, ունի ագրեսիա կերի հանդեպ, պավադոկի հանդեպ, հա, ոնց որ մի քիչ բացթողումներ ա եղել մեր գրաֆի դաստիարակության մեջ, հիմա այդ ամեն ինչն ենք շտկում։ Ժողովուրդ ջան, միշտ ասել եմ, փոքր ժամանակվանից պետք է շան հետ աշխատել այնպես, որ շունը հասկանա, դուք տեր եք ու ինքը պարտավոր ա ձեզ ենթարկվի, հա։ Հիմա մեր գրաֆը կատարում է տեղը հրաման։ Շունը պետք է փոքր ժամանակից ձեր տեղը հրամանը, արգելող հրամանը իդեալական կատարի, որպեսզի հետագայում, երբ որ ինքը սկսում է մեծանալ, ունենում է հորմոնալ զարգացման շրջան, այդ ընթացքում ցույց չտա ագրեսիա, չունենա ագրեսիա ձեր հանդեպ։ Այնպես որ շարունակեք աշխատել ձեր շների հետ, եթե իրանք պուճուր են նամանավանդ, շատ իսկական լավ տարիքն է, որ դուք իր հետ աշխատեք, հետագայում որպեսզի խուսափեք նմանատիպ խնդիրներից։